Կիսաբաց լուսամուտների բոլոր թողարկումները առաջինը կարող եք դիտել այ այստեղ։ Միացեք YouTube-ում մեր պաշտոնական ալիքին։Թվացյալ երջանկությունից իրականություն տանող ճանապարհին մենք կրկին հանդիպել ենք Կիսաբաց լուսամուտներից ներս։ Բարև ձեզ, դուք միացել եք Երկրի թիվ 1 թոք շոուին։ 12 տարի առաջ Կարինեն Ներսեսի հետ ամուսնացավ առանց սիրո, պարզապես ընտանիք կազմելու և երեխաներ ունենալու համար։ Ստեփանյանների կյանքում դժվարությունները հաջորդեցին մեկը մյուսին։ Նախ ֆինանսական սուղ պայմաններ, ապա պարզվեց, որ նրանց առաջնեկը, Կարենը, մանկական ուղեղային կատված ունի։ Կարասուներկուամյակին այսօր իր երկու որդիներին միայնակ է խնամում։ Ամուսինն արտակնա աշխատանքի է մեկնել, սակայն իրենց ոչինչով չի օգնում։ Կարինեն իրավիճակից դուրս գալու ելքերը փորձում է փնտրել Երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում։ Վատ հեքիաթ Կիսաբաց լուսամուտներից ներս, իրականությունից նա հայտնվեց բարի ամենաուղիղ իմաստով վատ հեքիաթում, այդպես է համենայն դեպս փնտում։ Կարինե Ստեփանյանը, ով գալիս է Կիսաբաց լուսամուտների տաղավար։ Բարի երեկո։ Ինչպես հայտնվեցիք վերջին կացարանում, ինչ քիչ առաջ մենք հնարավորություն ունեցանք տեսնելու։ Դες 12 տարի է մենք արդեն Վարձով ենք բնակվում, միջև այդ քվարտիրայի ենք ապրում, երրորդ հարկ էր, երեխան որ չէր քայլում, զուտ ասենք դրա համար տեղափոխվեցինք սեփական տուն։ Առաջին դեպքում ևս վարձակալական հիմունքներով ենք։ Հա, այնտեղ էլ ենք Վարձով բնակվում, քանի որ չունենք սեփական բնակարան, չենք ունեցել։ Ես 12 տարի անընդհատ ոնց որ ասած վեշերը հավաքի տարեստեղ, այնտեղ հիվանդ երեխան էլ հետներս այդպիսի դժվարություններով։ Նկարան ենք վարձում, ինչ անենք, որպեսզի ասենք իմ երեխան հիվանդա, հնարավոր չի, որ ասենք ընդհանուր միտ, պետք է ինքը առանձին ապրի, առանձին հանգիստ, լուր լինի, չունենք բնակարան։ Ստիված արդեն վարձում ենք։ Եկեք միասին նայենք, թե ինչ պայմանների մասին է խոսքը, իսկ ավելի կոնկրետ պայմանների բացակայության մասին։ Ամեն ինչի հարմարվում ենք, հա, ստեղ լողանում ենք, ջուր ընդեղից հետում է, ես տունը շատ եկանք, ես որ տուալետ ընդեղ հարմար է, էլի Կարենիս մեզ տղայիս գրկում եմ, բերում եմ, զուտ է դրա համար է մեկ է, ջուրը ընդակասնում եմ պլիտայի վրա, բերում եմ ստեղ, հովան եմ անում, ես թեշտը դնում եմ, այսինց դնում ենք, երեխային նստացնում ենք մեջը կամ աթոռ եմ դնում։ Տունը մեծ է։ Հա։ Բայց դուք ընդամենը մի քանիսն եք օգտագործում սենյակներից, քանիսը։ Հա, ասենք, երկուսը էս դիմացը խոհանոցը, դա ասենք, որ երեխան հիմնական ասենք հարմարեցրել ենք երեխային, պայմաններ չկա, ասենք, այդ տուալետը, բաղնիքը, հարմարներ չկա, հիմնական տունը հարմար, համել ասենք, որ ինքը մեծ է, այդ ինձ սուրտ է լինում, էլի։ Ջերուցման բնականաբար ավելի մեծ ծախսեր է պահանջում։ Ստիված արդեն այդ երկու սենյակն ենք ոնց որ բնակվում, ձմեռն էլ այդ երկու սենյակը վառարանը դնում ենք, վառում ենք, այնց ապրում ենք, գոյատևում ենք։ Դուք այսօր ապրում եք երկու տղաների հետ։ Հա, երկու տղաների։ Սարգիսի եւ Կարենի։ Ուր է ամուսինը։ Գնացել է Ռուսաստան, արտագնա այդպես գարունը գնաց։ Ինքը այդպես գնում էր բարբերաբար, հիմա գնացել է աշխատանքի, ես նեղել ոնց որ այս տարի սենց դե միշտ էլ ասենք դժվարությունով ենք, էլի ինքը դե բանվոր տղա է, եսի ինձ պաշտոնի տեր չի, որ բանվորություն անում, ասենք սկզբից մի քիչ փոքր էլի գումար ուղարկեց, հետո գործեր ոնց որ աշխատանք չկար, բան չկար,
գործ չկար էլի, որ աշխատան գումար չտվեց։ Հիմա այս քանի ամիսներ էլ արդեն էլ գումար էլ չկա։ Մենք էլ հայտնվել ենք այս վատ վիճակի մեջ։ Շատ ահավոր, ոնց որ ասած ճգնաժամի մեջ ենք հայտնվել։ Մենք կապվեցինք ձեր ամուսնու հետ, ով եւս մեկ անգամ հիշեցնեմ Ռուսաստանի Դաշնությունում է գտնվում, պարոն Ներսեսը Ստեփանյան, այսպես մեկնաբանեց իրավիճակը եւ այսպեսին էր մեր զրույցը նրա հետ։ Մայր Եկատերինբուրգում եմ։ Ձեզ մի քանի ամիս ա եկել եմ, որ մի բան աշխատեմ այդ երեխո համար, մեր համար, մեր ընտանիքի համար, այլ չի ստացվում ոչ մի բան։ Մի բան թեթե ռեմոնտի գործ էլ այդ տաների տանոտերից մեկը կա խնդրես գիտեմ որ պարապի ասես արի հետս օգնի ձեզի բանկուտամ էլ երեք օր ա որ եկել եմ ձեզ գործ եմ անում տեսնենք ինչքան փող կտան էլ ճիշտ ասած չգիտեմ էլ դաժան մի ամիս ծավալա ես ոչ մի փող չեմ կարողանում ուղղակի Հայաստանում չէի կարող անում հասնել ասում գոնե գամ Ռուսաստանում մի բանի գոնե հասնել մի բան հետ մի բան լինի էլ ագազում է որ քարմա դաբես դիվե ում մոտ եք ապրում Ֆինանսների հետևից 7 սարային կողմ, համենայնպես ցավոք սրտի ընդունված հայկական ընտանիքներում խոպան, որ նաև շատ ընտանիքներ է քանդել, բայց ձերի դեպքում կարծես ամրությունը դեռ մնում է։ Դեռ պետք է մնա, որով մենք ես ամեն ինչ պայքարում եմ, որ իմ ընտանիքը ամուր մնա, իմ երեխաները առանց հայր չմեծանան, ասենք, երեխաներն էլ առանց հոր չեն կարում, ասենք, այդ ֆինանսական այդ դժվարությունները արդեն սովորել ենք այդպես, ոնց որ ես ինձ անտեսել եմ, ես իմ ամեն կյանքս, ամեն ինչս տվել եմ երեխաներին, իմ երեխաներին։ Ինչպես է ապրում այսօր ձեր ընտանիքը, եթե իրականում տուն հաց բերող ամուսինը, չի կարողանում ոչ մի կեր ֆինանսապես աջակցել, ինչպես է ձեր տանը օրվա հացը հայտնվում։ Մի կերպ թոշակով նպաստով, ասենք, մամասա օգնում, ծերինը տենց մի կերպ ոնց որ ասած հասցնում ենք։ Այսուհետ մենք հնարավորություն ունենք Family Rescue Fund-ի աջակցությամբ Միացյալ Նահանգներում գործող չսպասել արձագանքներին եթերից հետո եւ անմիջապես երբ մենք այցելում ենք հնարավորություն ունենք միանգամից օգնություն բերելու այդպեսին է եղել նաեւ այս այցը կիսաբաց լուսամուտների եկեք դիտենք։ Որը երկու հատ տալիս ենք այս մի շաբաթ խմումա երկու տեսի անտիբիոտիկ հետը, սա թանկու կրակ, որտեղից առնես։ Շնորհակալություն եմ հայտնել ձեզ ձեր հաղորդմանը, որ ես իմ նեղ պահին անմիջապես արձագանքեցիք, որ պետք է օգնեք երեխային տանեմ հիվանդանոց այս ծանր վիճակի մեջ։ Ահագին մեծ օգնություն այն ես պահին, որ երեխային տանեմ բժշկի, քանի որ ես գումար չունեմ։ Ես նեղ պահին, ուրիշ ոչ մեկ ինձ ձեր բռնող չկար։ Վատ հեքիաթ, որ ինքներդ եք ասում այն իրավիճակը, որտեղ հայտնվել եք։ Ներսեսի հետ ամուսնության ժամանակ հենց այսպիսին էր իրավիճակը, այսինքն ձեր ընտանիքը ստեղծվել է իրականում ոչ լավ ֆինանսական հողի վրա։ Այդ է ասենք բանվորություն էր անում, տենց աշխատում էր, ոնց որ տենց ինքը ինչ աշխատել է դրանով բավարարվել ենք, թե ոնց որ ասած չենք էլ հնարավորություն ունեցել ենք ձգտենք լավը, բայց հնարավորություն չենք ունեցել։ Ինչպես եք ծանոթացել, ինչպես ընտրեցիք Ներսեսին։ Ես իմ համերգի ժամանակ ծանոթացանք, բայց մտքովս չէր անցնում, ասենք չէի ուզում էլի, հետո պատահական հանդիպեցինք, դե ես ասենք միշտ ընդհանուր տենց զուս աղջիկ եմ էլ եղել, ծանր նստած, ինքն էլ շատ էր կատակներ անում, ուրախացնում, բան մտածեցի, ես իմ ինչ կատարվեց։ Երևի այդ կատակներին, խոսքերին խափնվեցինք։ Ճակատագիր էր, ոնց որ ասած ղսմատ էր, ճակատագիր էր։ Որքան ժամանակ եք շփվել միջև ամուսնանալը։ Այդ մի անգամ, որ եկավ դենց ուզում էր, չուզեցիմ։ Չուզեցիմ ճիշտն ասած, դենց թորոմաս ծաղիկներ էր բեր։ Դե ես էլ ճիշտ թորոմաս ծաղիկներին արժանի աղջիկ էի։ Աղջիկ, մանկավարժ, ավարտած, աշխատած, այդ ծաղիկները ինչ ոնց որ սովորական բան է դա։ Չէ, ոնց որ դիմի հետ հիաստափություն վերապրեցի։ Ոչ ուզիմ, ինչքան հաբար արեցին, որ ծանոթանանք նորից, շփենք նորից, ուզում եմ ասեմ, չէ, հանկարծ իմ անունը չտակ, այնտեղ մի խոսքով կարճ կապեմ, հետո ֆրած-ֆրած մի տարի հետո նորից ինչ կատարվավ, չհասկացամ էլի, երևի դեմ եմ ասում, ճակատագիր էր ղսմատ էր, այս անգամ արդեն լավ ծաղիկներ բերեց, երևի ծաղիկներին խաբար։ Ինչ եղավ, այնտեղ ամուսնացանք։ Սիրելով եք ամուսնացել, թե հրապուրանքով։ Չէ, դա ինձ միտյալուց ենք, որ ամուսնացել եմ։
Այդպես էլ չէ։ Երևի հետո ասենք, հետո քիչ-քիչ։ Ընթացքում։ Ընթացքում, ասենք, դե ինքը բարի բնավորության տեր մարդ է, ասենք, բարի է, շատ բարի բաներ մեջը կա։ Հոգատար, ասենք, Գիտեքտիկին, դուք որ ասում եք բարի է, ես շատ ուրախանում եմ եւ երևի բոլորս։ Այդ բարիությունը Ռուսաստանում ինչպես կարտահայտվի։ Մտավախություն չկա։ Բոլոր դեպքերում ես կարծում եմ, որ նման երեխա ունենալը երևի ավելի նրա օգուտը, օգնությունը ձեզ կլիներ, այն որ նա լիներ ձեր կողքին։ Մանավանդ որ մենք արդեն գիտենք այստեղ բազմաթիվ Գինայդա, բայց հնարավոր որևէ մեկը, չեմ կարծում, երազանքի թևերով է թռչում Ռուսաստանի դաշնությունը։ Բայց մենք գիտենք, չէ՞։ Ես հասկանում եմ, որ երազանքի թևերով շատ ռուս կանայք դիմավորում են հայ տղամարդկանց, բայց միևնույն ժամանակ ահա թե ինչպես նա հիշեց, ներսեսին է խոսքը վերաբերում, հանդիպումը կնոջ հետ։ Սաժոնում ենք իր այդ ծանոթացանքը, տեսակայնում, թե սիրա արվեցի, հատեղ արա, ես գոմ եմ, գոմ եմ անգամ համաձայնվեց, երկրորդ անգամ համաձայնվեց, ուտես, ամուսնացանք։ Ես իրա սիրում եմ, ես իրան դաժե հարցտ եմ տալ, ես ույն սիրում ես, ասով որ սիրայմ ես կոյդ չէ եմ գարդ, կոյդ չէ ապտանա, այդ։ Պաստոյն սիրել եք ասում է։ Թե մեզ աս հիմա մեր հետ եք անկեղ։ Ես չեմ հասկանում, այդ չեմ հասկացել, միչև հիմա չեմ հասկանում, սիրում եմ թե չ։ Քանի տարեկան է։ Ձեր ժպիտից էլ կարելի է հասկանալ, որ դուք ներսեսին շատ լավ եք վերաբերում։ Երևի պետք չի անպայման ասել սիրել են, որտեղ շատերին ենք նույնիսկ այս տաղավարում լսել, որ սիրել են, բայց հետո մեկը մյուսի աչքի գրոն են, բայց դուք այնպիսի ժպիտով եք ներսեսին հիշում ու խոսում, որտեղ մենք արդեն համոզված ենք, որ սիրել եք։ Մեծին լսես ոդկդ Քարին չի դիպչի։ Հենց այսպիսի խորհուրդ էր տալիս նաև Կարիներին իր մայրը, Տիկին Թամարան, ինչու էր նա ի սկզբանե դեմ նրա ու Ներսեսի միասնությանը, կշտենք փոքրիկ դադարից հետո։ 12 տարի առաջ Կարինեն Ներսեսի հետ ամուսնացավ առանց սիրո, պարզապես ընտանիք կազմելու և երեխաներ ունենալու համար։ Ստեփանյանների կյանքում դժվարությունները հաջորդեցին մեկը մյուսին։ Նախ ֆինանսական սուղ պայմաններ, ապա պարզվեց, որ նրանց առաջնեկը, Կարենը, մանկական ուղեղային կատված ունի։ Ամեն ինչ արել է, տարել է ոշակը, ոտներ վերական դուղական կետրով, իր խուժումները նրա մանակին, ուղղակի որը ստացել է երեխան։ 42-ամյա կինն այսօր իր երկու որդիներին միայնակ է խնամում։ Ամուսինն արտագնա աշխատանքի է մեկնել, սակայն իրենց ոչինչով չի օգնում։ Կարինեն իրավիճակից դուրս գալու ելքերը փորձում է փնտրել երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում։ Օրվա ցանկացած ժամին աշխարհի յուրաքանչյուր կետից դուք կարող եք դառնալ Կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամի և Family Rescue Fund-ի անմիջական բարերարներից մեկը։ Այցելեք մեր պաշտոնական կայքը եռակի wfrf.am։ Այնտեղ տեղադրված է նաև այս պատմությունը։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք, միասին մենք կարող ենք ավելին կատարել ձեր նվիրատվությունը։ Տաղավար վերադառնալով ուզում եմ այստեղ հրավիրել Տիկին Կարինեի մայրիկին, Թամարային, Բաբախանյան, ով ևս այստեղ է։ Բարի երեկո, Տիկին Թամարան։ Ինչու եք դուք դեմ եղել ի սկզբանե Ներսեսի ամուսնությանը դստեր հետ։ Ուղղակի մտածում էի, որ ինքը կրթված աղջիկ է, մանկավար, տղան էլ տուն չունի, մտածում էի շատ դժվարություններով կապրեն, հարմար չէի գտնում սկզբից, ճիշտ ասած։ Սկզբից բառը ինչի օգտագործեցիք։ Սկզբից, որտեղ ասենք, լավ չէի ճանաչում, չնայած հետո էլ կամաց-կամաց, որ արդեն տեսա, որ ինքը չի կարողանում ընտանիքը պահի նորմալ, այդ երեխան էլ տենց հիվանդ եղավ, չի կարողանում, թե չի ստացվում, նա աշխատասեր է։ Չի ստացվում, որտեղ աշխատումը քիչ ու միջ յոլային գնում, բայց ասենք, ուղղակի չգիտեմ էլի։ Բայց ինչպես համոզվեցիք, որի վերջո ես ուղղակի նահանջեցիք ձեր կարծիքի երեխաների պահով, որ երեխաները չէ ամուսնանալը, ուղղակի դե որ արդեն իմ աղջիկ ուզում էր, էլ ես չէի կարա ոչինչ ասել։ Խորհուրդը տվեցիք, բայց չնդիմացա։ Չէ, պարզապես խորհուրդ տվեցի, բայց հետո էլ եթե տեսա, որ ինքը ուզում է, էլ ես ինչ անեի,
Ասի ուրեմ իր աճակատագիրն է թող առնի։ Հիմա էլ եք հաստատակամ այդ կարծիքին, որ ես հիմա ես պարզապես ոչ մի բան չեմ ուզում մտածել, միայն նրա համար, որ երեխաները շատ սիրում են իրանց հորը, երեխաները տխուր չմեծանան։ Դա ուրիշ հանգամանք է։ Հիմա ես արդեն դրա վրա եմ հիմնված, որ երեխեքը մեղք են։ Հիմա ասեն կողքից մենք կօգնենք, լավ ու վատ կմեծանան երեխեքը, բայց տխուր չմեծանան։ Շատ Դա ինչից է, որովհետև դուք զուգահեռներ եք անցկացնում, չէ՞ որ մոտ 20 տարի առաջ ձեր ամուսինն էլ ձեզ թողել է երեխաների հետ, ու տիկին Այդան գուցե այս դեպքում արդեն ճիշտ է, 20 տարի առաջ նա հեռացավ կրկին Ռուսաստանի դաշտությունու հետ չեկավ, ձեզ թողնելով երեխաների հետ։ Այո, դրանից ելնելով երևի ավելի շատ, եւ միաժամանակ տեսնում եմ, որ իր երեխաները, ասենք, ուրիշ ձևի են արտահայտում սերը։ Ուրիշ ձևի, եթե այդ պահին տեսնեք, ասենք, ինչ է լինի, կասեմ, ոչինչ, թող իրանց հայրը իրանց մոտ լինի։ Այս ձևի։ Կարենը, ձեր ավակ որդին, ով եւ առողջական խնդիրներ ունի։ Երբ դրանք ի հայտի եկան։ Մի տարեկան 8 ամսական էր երեխան, ցնցում արեց, այդպես խառնվեցինք, տարանք արդեն նոր սկսեցինք հետազոտումներ, էլի։ Չէ՞ չգիտեինք, այնպես երեխա էր, առողջ չէ, ասի որ հիվանդ, կարող է այդ երեխան ինչ-որ մի հիվանդությունով տառապի։ Միջեր տարանք յամեր արեցինք, նոր հայտնաբերեցին էլ իր հիվանդությունը։ Այսինքն առաջին նշու ձեզ համար այսպես տարի 8 ամսականից նոր ծնցումներ։ Հա, հա, ծնցումներ։ Ու այդտեղից արդեն սկսանք արդեն միշտ արել եմ դեցեպե։ Բժիշկները միանգամից հասկացան, թե ինչումն է։ Հա, հա, յամեր արեցին, ասեցին։ Ամեր արեցին, ասեցին, որ ասենք ինքը, ասենք կուշկը քայլի, բայց քիչ կխոսի, մտավոր եւ ֆիզիկական հապաղում է իր մոտ, դեցեպե հիվանդությունը։ Բացատրությունը, պատճառը, թե ինչու է կարելի։ Պատճառը հայտնաբերեցին բանը, թթվասնային քաղց եմ տարել հղիության ընթացքում, ասենք հիմնական դա ոնց որ նպաստեց այդ դրան։ Հղիության ընթացքում դուք չեք այցելել բժշկի։ Այցելել են, գնացել ենք, դե ժամանակ դենց ես եմ, այդքան տարածված չէր այդ հիվանդությունը, ոնց որ մտավախություն է մտքներով չի անցը։ Բայց միևնույն ժամանակ ձեզ բուժող հետևող բժիշկը չի նկատել ոչինչ։ Ոչ մի բան, դաժե երեխային ծնտատնից դուրս են գրել, մեզ չեն ասել, որ երեխայի մոտ, ասենք կոնկրետ ուղեղի այդ մասը վնասված է, դա երբևէ չեն իրանք, դա միջև երեխան ծնցում արել, ճիշտ է, ուշ էր ասենք նստում, այդ բռնելը բան, որոշ ռեակցիաներ արտահայտված չէին, բայց անպայման այդ ցնցումը, որ արեց, նոր զգացնել տվեց հիվանդությունը, նորը տեղից արդեն իմացանք։ Կարինե ջան, այսինքն մինչև 1 տարի 8 ամսական դուք ինքներդ որպես մայր որևէ աննորմալ երևույթ երեխայի մոտ չեք նկատել, որովհետև այս պարագայում դա պիտի արդեն արտահայտված լինի։ Չէ, չէ, մի տարի ուշ, ասենք ինքը բռնում էր, չէր բռնում երեխան, մի տարեկան մի կերպ էլ ինքն էլ ծեր ճրիկով գնում շարժում, չես ասի որ այդ բան էր, հետո ոնց որ քիչ-քիչ այդ ռեակցիաները հետ գնար երեխայի մոտը, ասենք այդ նստելը ձգվում էր, կանգնում էր, հետո բժիշկները բացատրեցին, որ այդ հիվանդությունը ասենք հետո է հայտ գալի, ոնց որ հետո 8-ին ամսականուց այդպես նոր զգացնելա տալիս, թե չէ իր նկարները նայում ես, սենա տեսակ ամեն ինչ այդ ծիծաղը, ամեն ինչ նորմալ ռեակցիաները, բայց հիմա որևէ բժշկական օգնություն անվճար ինչու՞ չեք ստանում դուք, եւ ինչու եք այդ դեղերը դուք գնում։ Հա, որտեղ է դեղորայքը նախատեսված չի պետությունից անվճար ցանկի մեջ։ Ես բազմիցս դիմել եմ առողջապահության նախարարություն։ Երեխան ոչ մի տեղ, ոչ մի բժշկական հիմնարկին կծված չի։ Ինքը գրանցված է Արաբկիր բժշկական կենտրոնում, ինքը միշտ հետազոտման է մենք տանում, հսկողության տակ է երեխան, որտեղ էպիլեպսիկ ցնցումներ ունի, անընդհատ տանում ենք, ուղղակի ես դեղորայքները շատ թանկ արժեն, իսկ պետությունը չի նախատեսում, անվճար ցանկով նախատեսված չեն դրանք։ Պարոն Մուրադյան, ես այնուամենայնիվ այն կարծիքին եմ, որ նման երեխայի խնամքը, որը շատ ծանր է, միայն մոր ուսերին չէր կարող մնալ, եւ արդյոք օգուտը ձեր ամուսնու Աստված տանա, շատ վաստակի գումար, ձեր կարիքները փակվեն, բայց ես կարծում եմ հոգեբանորեն բարոյապես նրա ներկայությունը առավել պետք է տանը, ոչ թե դրսում։ Մանավանդ, որ երեխաները մեր ներկայությամբ ամենայն դեպս կարտի մեծ
զգացողությամբ էին լծված հայրիկի հանդեպ։ Օգուտը կլինի, որ նա լինի ընտանիքի մեջ, երեխաների կողքին, հասկանում եք, եւ առիթից օգտվելով անչափ ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնել մեր Ամերիկայում բնակվող իհարկե հայրենակիցներին, որ նրանք պատրաստական են օգնել եւ շատ շատ հուզված եմ հիմա։ Ես շնորհակալ եմ։ Ես ուզում եմ մենք միասին տեղափոխվենք եւս մեկ անգամ ձեր տուն, բնակարան, մեր նկարանող խումբը ականատես եղավ նրա մայրական բոլոր այսպես արտահայտումներին, ինչպես է տիկին Կարինեն խնամում երեխաներին։ Սեղմեք հենց այս կոճակը, եթե ցանկանում եք առաջինը տեսնել այն տեսանյութերը, որը կիսաբաց լուսամուտները պատրաստել է ձեզ համար։ Առավոտյան կամ ցերեկները անպայման հարցնում եմ երեխային, հանում եմ, քայլացնում եմ, ման եմ տալի, որտեղ ինքը դուրս է ուզում, հասել եմ այն աստիճանի, որ իրան կարողանում եմ բռնել, քայլացնել, դեռ ես իրան այնպես կամքի բերեմ, որ ասել եմ չեմ նստացնել սայլը ու հասել, պայքարել եմ դրա համար, ոնց որ ամբողջ կյանքս դրել եմ իրա վրա։ Չէ, որ ասել եմ, որ ես իրան սալյակ չեմ նստացնելու, ինքը պիտի քայլի, ես ամեն ինչ արել եմ, ամեն ինչ իրա համար։ Շատ եմ նախատում նստացրու սալյակ, նստացրու, կար համզնի, ասել մեղք ես, ճահել կյանքը, բայց չէ, ես սա մի րոպե առանց իրա չեմ պատկերացնում, չեմ կարող։Նախ թույլ տվեք էլի խոնարհվել շատ ձեր առջև, և դա իմ անձնական կարծիքն է, հաշմանդամություն ունեցող ընտանիքների հետ երկար տարիներ աշխատելուց հետո, որ մեր մոտ իսկապես ռեալ պրոբլեմա իսկապես դա է։ Օրինակի համար ես այդպես եմ համարում, որովհետև մնացած բոլոր դեպքերում, երբ որ մարդիկ դիմում են ինչ-որ տեղեր և ասում են, որ իրենք պրոբլեմ ունեն, դա ավելի շտկվելի է ձեր պրոբլեմները, դժբախտաբար, քանի որ դուք բացարձակապես սոցիալական ապահովությունները և օժանդակությունները շատ քիչ են, դուք այդ դա մնում է շատ սուր և բան պրոբլեմ, նաև ինչի համար, մենք չունենք այդ թվերը դժբախտաբար, բայց երի զբաղվելով այդ խնդրով, Ռուսաստանում կան, Ռուսաստանից եկող կան թվեր, որ հաշմանդամություն ունեցող ընտանիքներում, ուրեմն հոգսը, դա բացարձակ գեդերային բան է դառնում, հոգսը ընկնում է կանանց ուսերին, և մենք հիմա տեսնում ենք, որ մեր առջև նստած են երկու կին, չէ, տղամարդը արտագնային նույնիսկ փողով չի կարողանում օգնել, ես չեմ մեկնաբանում, լավ ավատա եւ արին, ուղղակի ես վերցնում եմ փաստը, և նաև կան թվեր, երբ որ ուրեմն մոտ 40% բաժանությունները տեղի են ունենում, տղամարդը գնում է ընտանիքից առհասարակ, դա հույս ունենամ, որ դա ձեզ բոլորովին չի վերաբերում, որովհետև տանը կա այսպիսի պրոբլեմ, և այս պրոբլեմը բացարձակապես ընկնում է կնոջ ուսերին։ Դա մեր հասարակության համար, մեր հասարակությունը լավ կլինի, որ դրա մասին մի քիչ ավելի մտածի, և համապատասխան մարմինները ևս, որովհետև այն թոշակները, որոնք ստանում են այս ընտանիքները, իրենք բավարար չեն շատ հաճախ լինում, նույնիսկ պամպերս գնելու համար։ Եվ իսկապես, թե մենք և թե պետական մարմինները պետք է մտածեն, ինչպես կարելի է այս մարդկանց վիճակը ավելի բարի։ Տիկին Ծատուրյան, ես իզուր չէ և ոչ հաճախ է, որ իմ վերաբերմունքը ցույց եմ տալիս հյուրերի հանդեպ, ու այսօր տիկին Կարինեին ուղված իմ վերաբերմունքը մի բանով էր պայմանավորված, որ ձեզ շատ հաճախ երեխայի առողջական խնդիրները ի հայտ գալուց հետո հորդորել են նրան հանձնել մանկատուն։ Դուք անսասան եք եղել այդ հարցում։ Չէ, ես կյանքում։ Ովքեր են հորդորողները եղել։ Դե ասենք, կողքից էլի մարդիկ, ոնց որ ասած։ Հարևանները, բարեկամները։ Հա, հիմնականում դա հարևան, բարեկամ, բարեկամ երևի թե չի եղել, բայց հարևանները կամ ծանոթ։ Ամենագլխավորը այդ իհարկե պետական հոգացությունը պետքա շատ լինի։ Մենք էլ ինչքան ձեզ ծանոթացանք, ես մամի քիչ շատ դժվարությամբ եմ խոսում, համոզվեցինք, որ հաստատ չեք կասկած անգամ չէ լինելու ձեր մոտ, որ երեխային պետք է հանձնեք մանկատուն կամ մեկ ուրիշին, դուք շատ նվիրված եք։
երբ որ երեխայա ծնում, հատկապես երբ որ երեխան ունի խնդիրներ, ես չգիտեմ, բացի այդ ծնողական բնազդից եւ այլ, ծնողի վրա պետք է լինի պարտավորվածություն։ Այսինքն մի մարդ, որ ուղակի հեռանում է այդ պրոբլեմից, հոգսից իր համար արդեն դա դարձած, ես ուղակի չեմ, այսինքն երկակի շատ պետք է ձեզ հարգենք։ Դուք արդեն դարձել եք այդ երեխան համայր, համհայր։ Երկրորդ սուբյեկտ ասացին, ես արդեն չեմ էլ ուզում անգամ կարոտում են, չեմ կարոտում իր հետ գալնել։ Գարիկ, բայց ամեն դեպքում ձեր խիստ սուբյեկտիվ վերաբերմունքին ես կուզեմ գումարել նաև Ներսեսի հետ ունեցած մեր զրույցի այդ հատվածը վերաբերող երեխաներին, նրա կապվածությանը երեխաների հետ։ Ես իմ երեխուն կպահեմ իմ ցանկի վրա, ես պետք է պատրաստեմ, ես առանց իմ քարերին չեք պատկերացնում, ես հիմա ձեր կապայից որ համ աշխատում, համ գոլն եմ մեկնի որ զանգում են, երեխու մերա քարերին ասում նա դուր ապերի ձերել եմ, մերա երեխաներ իրեն դուք տեսել եք, դուք մենակ պա-պա-պա, այդ ձենը լսելով մի քիչ ես հագենում եմ ինչ-որ, սարկիսը նմանապես, բայց ավելի շատը, ավելի բանը, որպես իմ առաջնեք երեխան, ես այդ քարենը ստեղծել որ բաներ ես եմ ամենաշատը, շատ ես սիրացել եմ մենակ իմ քարենին, սարկիսն էլ անապահ սիրում եմ, տարբերություն չէ, պրոստո ավելի շատը, դե սարկիսս ամեն ինչը սաղ կարողանում ա, սաղ ինքը հասկացնում ա, իսկ որ հիվանդ երեխան որ չի կարողանում, ուզում ա մի բան հասկացի չի կարող, անկախ քեզանից խիղճը տանջում այլի, դե չէ բարբերությունը իմ երեխի մեջ չեմ դրել։ Անկախ ամենից, եթե դրսից գումար հնարավոր չի հայթայթել, անկախ ամեն ինչից, պետք է հայրը լինի երեխաների կողքին։ Բաժան թեկուս տարբերակով պետք է, եթե այնտեղից մեկը միևնույնն է, տարբերություն չկա, ստեղ կմնա թե դրսում։ Եթե գումար մասին որևէ խոսք չկա, այս ընտանիքը համատեղ է։ Էդ եմ ասում, կապ չունի, բաժան կլինեն, ես ընդհանուր եմ ասում։ Պետք է իսկ դիկի կարինե, դուք ինչու՞ չեք աշխատում։ Գումար չկա, գոնե հոգեբանորեն պետք է արի։ Հարգելիներս, նման սիրով ընտանիքներ չէ, որ թող այս ընտանիքին չվերաբերի, որ ուրիշ շատ ողբերգական ավարտա ունեցել։ Ես դարձյալ պնդում եմ, որ ընտրությունը պետք է արվեր այս դեպքում, երբ կա հիվանդ երեխա, բազմիցս շեշտակի եմ ասում սա, ուրեմն նա աշխատանք պիտի գտներ միայն Երևանում եւ իր երեխայի կողքին լիներ, գոնե գիշերվա ժամերին։ Այսօր ցավոք սրտի մեծի առողջական խնդիրներին գումարվել է նաեւ ոտքը կոտրած սարկիսի խնդիրը, ոնց հասկանում եմ շատ ակտիվ է սարկիսը եւ միայն չարաճճիության պատճառով է դա եղել։ Այդպես դուրսը խաղալուց ընկավ էլ երեխան։ Սարկիսին անհրաժեշտ է լուրջ բուժ զննում եւ հետազոտություն։ Այստեղ եւս մեկ ուրախանալու առիթ կա։ Կիսաբաց լուսամուտների 6 տարվա աշխատանքի ընթացքում ոչ բոլորն էին համաձայնում ծրագրի հետ համագործակցել։ Այսօր մենք հնարավորություն ունենք եւս մեկ առիթով ուրախանալու։ Երևանի Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնում ընդունեցին Սարկիսին, բաժանմունքի վարիչը վնասվածքաբանության եւ օրթոպեդիայի անձամ պարոն Ալոյանը հետազոտեց տղային։ Սեղմեք այստեղ, եթե ուզում եք տեսնեք այն ամենը, ինչ դուրս է մնացել հեռուստատեսային ցուցադրումից։ Կիսաբաց լուսամուտների պաշտոնական ալիքը YouTube-ում։ Մենք այստեղ ենք 24 ժամ։ Ես քեզ չեմ ցավացնում։ Անգիստ ասա ոտելը։ Ոտելը ցավում։ Մենք հասկացում ենք սրունքը հազարը բավականին այտուցված է, մենք հասկացում ենք կամ կոտրվածք, կամ բոլբոքային շոր մի երևույթ։ Ռենտգեն նկարը կանենք, կտեսնենք, եթե կոտրվածք ունենք, բուժումը կատարենք ըստ կոտրվածքի բնույթի։ Ոչ մի կոտրված ոսկրային ոչ մի փոփոխություն չկա, ճիշտ ասած, բայց այստեղ որ նայենք, ճեղքը, հոդի ճեղքը շատ լայնացած է, հոդի մեջ հեղուկ կա, գեմատոմա կա, ոսկրային ոչ մի բան չկա, բայց ես պետք է առաջարկեմ երեխուն պարկասնենք։ Չեմ կարող ես այդպես ասենք, իր բուժումները համակարգը այնչա։ Համակարգը ես չգիտեմ ճիշտ ասած ինչ ստանա։ Ինչ ձևով ինչ բուժում նշանակեմ, որ դուք տնային պայմաններում ես բուժումը չի անցկացվում, ասեմ ձեզ։ Արյան պատասխանել ենք, ստացել կա լեյկոցիտոս, լեյկոցիտները մոտավորապես 25,000-ի կարգի,
դա շատ բարձր է, դա նշան է բոլբոքային պրոցեսի։ Ես մորը խորհուրդ տվեցի հիվանդանոցային պայմաններում բուժումը անցկացնել, մայրը հրաժարվեց, եթե ստացիոնարում մոտավորապես մենք այս սուր վիճակը կարողանայինք կանգնացնենք մոտ մի շաբաթվա ընթացքում, մոտավորապես եթե տնային պայմաններում այնպես չգնաց, բուժման ընթացքը երկարում է։ Վտանգները այն կարող է լինել, որ արյան միջոցով ոսկրային բորբոքային պրոցեսը կարող անցնի ոսկրին, և այդ դեպքում բուժումը արդեն շատ-շատ բարդանում է, շատ է երկարանում։ Այստեղ բժիշկն ասաց, որ անհապաղ հոսպիտալացում է անհրաժեշտ, որովհետև, և քիչ առաջ լսեցինք, որովհետև։ Նկարահանման ժամանակ մենք ձեզ հորդորեցինք, որ եթե դուք չեք կարող երեխայի հետ մնալ, ձեր մայրը գա գոնե հիվանդանոցում, ինչ-որ մի շրջան մնա։ Դուք ասացիք, որ դա հնարավոր չէ։ Հիմա տիկին Թամարա, ուզում եմ ձեզ հարցնել։ Ինչի հնարավոր չէ, որպեսզի դուք մնաք փոքրիկ թոռան հետ ինչ-որ շրջան հիվանդանոցում։ Դե, նախ առաջինը Սարգիսը չի համաձայնվի, առանց մամայի մնա։ Երկրորդն է, ես չեմ կարա տանը մենակս խնամել մեծ Կարենին, իրան դնել վերցնել չեմ կարող ես, ես էլ տենց ֆիզիկապես առողջություն չունեմ։ Հետո միայն պարկելը չի, էլ էլ հնարավորություն չունենք գնալ գալ, չգիտեմ, էլի ամեն բանը։ Բայց խոսքը գնում էր այն մասին, որ դուք խնամեք հիվանդանոցում երեխա։ Այո, ոչ թե։ Նա պարզապես զուգահեռներ անցկացրեց, որ ոչ մի դեպքում էլ չի կարող որևէ երեխային խնամել։ Իդեպ Կիսաբաց լուսամուտներն առաջարկել էր, որ հիվանդանոցում եղած ժամանակ մենք հնարավորություն կունենանք աջակցելու բուժ օգնությունը, քանի որ անվճար էր լինելու բժշկական կենտրոնի կողմից։ Երեխային դեղորայքը եւս։ Այստեղ ընդամենը մի հանգամանք էր, որ երեխայի կողքը պիտի լիներ մեծ։ Այդ ինչով է այդ որոշումը պայմանավորված։ Չէ, մենք արդեն դե ես բժշկին ասեցի, որ հրաժարվում եմ, մեկ այդ նույն այդ բուժումները տանը ստացել է Սարգիսը։ Բայց բժիշկը ձեզ հստակ բացատրեց, Կարինե ջան, որ դա հնարավոր չէ։ Ես բժշկի հետ ասեցի, որ ես կտանեմ, կբերեմ երեխան։ Կարինե ջան, մի սպսի հարց, ձեր պրոբլեմ չունեցող հա երեխան, ով որ ԴՑՊ չունի, նա խանդել է իրա եղբորը։ Դուք շատ եք ավելի հիվանդին ժամանակ և ուշ տրամադրել։ Տիկին Ծատուրյան, դուք հստակ ունեք ձեր այդ հարցի պատասխանը ինքներդ։ Այն կամակորությունը, որը երեխան փոքրը ցուցաբերում է, դա ուշադրության պակասից է։ Եվ այստեղ մայրիկին ես ուղղակի զգուշությամբ եմ, ես չի ուզում մարդուն ասենք, թե որ հարցրում է, դրա համար հարցը տվեց։ Ինչու դուք չեք աշխատում, որովհետև հաղորդման ընթացքում այսպես թելիպես գնաց, որ դուք մանկավարժ եք, որ դուք կրթված աղջիկ եք։ Բա երեխային ով խնամի, որ ես աշխատեմ։ Դրա համար ես չեմ կարա աշխատեմ։ Չէ, գուցե տանը ինչ որ աշխատանք, կարու ձև սովորեք ինչ որ տան պայմանները։ Ախր այդ երեխային, որ այս երեխային ամբողջ օր ուշադրություն եւ խնամք է պետք։ Էդ հասկանալի է, Տիկին Կարինե ջան, բայց այստեղ մեկ եւս մեկ կարեւոր հարց հնչեց, որ եթե դուք բացահայտ ուշադրությունը կենտրոնացնում եք մեծ տղայի Կարինի վրա, այդպիսով շատ մեծ վնաս եք հասցնում Սարգիսին։ Բացատրենք, Տիկին Ծատուրյան պատահական չհարցրեց, որտեղ երեխայի հոգեվիճակը կարող է նրա մարմինը ձգտի պրոբլեմներ ձեռք բերելու։ Եվ քանի որ մենք անի ամենայնիվ ձեզ շատ դրական ֆոնի վրա ենք տեսնում և կարծում եմ դա այդպես էլ կա, նույնիսկ ես ուզում էի հարցնել, որտեղից եք վերցնում պայքարելու ուժը։ Հավատացեք, պետք է վերանայեք ձեր տեսակետը։ Այստեղ ճիշտ է, մայրը միշտ սիրում է և հակված է լինել այն երեխայի կողքին, որը ավելի թույլ է, որ ունի իր կարիքը, բայց արդեն Սարգիսը ունի ձեր կարիքը։ Տեսեք ինչ տեղի ունեցաք։ Ես երկու կանանց վրա միայն չեմ ուզում բարդենք, մենք ի վերջո ունենք նաև մյուս կողմից տատիկ, ճիշտ է, հայրական տատիկը, Հասմիկը, նա էլ հնարավորություն չունի։ Ես մինչև վերջ եմ պնդելու, որ երեխան պիտի տեղափոխվի հիվանդանոց։ Այո, իմ դիրքորոշումը անսասան է, որովհետև ես հիմք եմ ընդունում, ոչ թե այն ամենը, ինչ ես կարող եմ ենթադրել, միայն բուժ հաստատության, կոնկրետ նույնիսկ բաժանմունքի վարիչի ասվածը, որն ասում է անհապաղ պետք է տեղափոխել հիվանդանոց։ Դուք ինքներդ մեր ներկայությամբ թուղթ ստորագրեցիք, որ հրաժարվում եք դա անել, որքան էլ որ մեր հորդորը եղել է դա չանել, ճիշտ է եղել։ Հա, բայց ասենք երեխան ստացել է նույն այդ բուժումը, նույն տարել ենք հսկու, ամեն օր տարել ենք երեխան, ոչ չի կարող դա ստանալ։ Ինչու մյուս տատիկը չի մասնակցում երեխայի խնամքի հարցում։
դե ինքա թոշակառույա տենց։ Կարիս երկու երեխայի հետ հիվանդանոցում գտնվելն էլա պրոբլեմ։ Եթե չենք մտածել դրա մասին։ Մենք մտածենք դրա մասին։ Ճիշտ ասած, ես դες հաճույքով կոկնեի ինքս։ Ուղղակի ես ինքս ունեմ բավականի բարեկամների հետ կապված խնդիրներ։ Երկուսով ի՞նչ տարբերություն ձեզ այդ տան մեջ, երկրորդ այդքան, եթե մենք շատ բոլորս կխնդրենք, հա, այդքան եթե ձեզ աջակցություն են ցուցաբերում, մի հատ մահճակալ ավելորդ դնելը ձեր դեցեպով երեխայի համար։ Լիքին Ծատուրյան, բայց ես զարմանում եմ, ինչու տատիկները թողել են այս կնոջը մեզ։ Ես էլ եմ դրա մասին խոսում։ Գիտեք ինչ, Տիկին, այդա գուցե միջը վելուցություն անել ամբողջովին, լսեք նաև մյուս տատիկին։ Տիկին, Հասմիկին էլ Հակոբյան լսենք ձեր սկեսուրին։ Իմ հասը շատ խելացի կրտված աղջիկա։ Ճիշտ է, ինքը այդ երեխայի, այդ մեծ տղայի պատճառով դեն սա բոլոր հոգսերը։ Իա բրայա, ամեն հարցի մեջ ինքնա տանջվում, ինքնա անում։ Եթե հարց կլինի հարցանու հայատը մի բանով ուրան օժանդակեմ, կարամանեմ։ Եթե չէ, ի վիճակի չեմ, շուշու չեմ գնում։ Կարինեի մայրիկն օգնում իրան, ի վիճակի չեմ ինձ օգնելու։ Մեծ կին եմ, զանգում եմ, թոռներիս հետ խոսում եմ ջերմորեն, նույն էլ հարցը սա մեր հետ զանգերով խոսում ջերմորեն, շատ լավ ենք։ Ես իմ հարցից շատ գոհեմ, որ ինքը այդ ծանր հոգսը իր ուսերին ոչ մեկից չի ցավացնում, ինք իրան նեղություն տալով իր հոգսերը ինքա վերցրել իր վրեն կատարում։ Մենք ի վիճակի չենք մեր տղային մեր հարցին աջակցելու։ Շատ շատ հասկանում եմ, հետաքրքիր պատասխան գնաց, այստեղ գոհ են ձեզանից, պարզվում է ձեր սկեսուրը, բայց մենք դժգոհ ենք իրենից։ Գիտեք ինչ, հիվանդի հետ զրուցելով դա շատ քիչ է։ Հիմա երկու տատիկները եւ եւս մի քանի մարդիկ ձեր բարեկամական կազմից պետք է սարիպես կանգնած լինեն ձեր մեջքին, որովհետեւ վիճակը իրոք շատ բարդ է։ Եվ դուք անընդհատ ասում եք, տանը կարվի այդ բուժումները, որ այդ որոշումը Տիկին Կարինեն ընդունել է։ Այո, մենք ստացել ենք, որոշումը ընդունելա Տիկին Կարինեն, եթե Տիկին Կարինեն դժվարանում փոփոխություն։ Օրինակ, երկու հարգարժան կանանցից մեկը հաստատ, որ այստեղ նստածը կարող էր այդ պրոցեսի մեջ լինել, Տիկին Կարինեն բլոկա դնում, ասում է, ոչ, ես ինքս։ Դա երևում է, դա Տիկին ջան, եւ շատ դժվար է գնում փոփոխության առհասարակ, եւ ոչ միայն այդ հարցում Տիկին Կարինեն, եթե մի բան մտքին դնում, նա միայն այո, Տիկին տկան է, կյանքը շատ բազմազան։ Ինչ է իրականում Տիկին Կարինեն դրել մտքին, փոքրիկ դադարից հետո միասին փորձենք վարձել կիսաբաց լուսամուտների տաղավարում։ Նա երազում էր լավ հեքիաթի մասին, ամուսնություն, երջանիկ կյանք, երեխաներ, բայց սա կիսաբաց լուսամուտներն է, եթե նոր եք միացել մեզ, ծանոթացեք թեմային։ 12 տարի առաջ Կարինեն Ներսեսի հետ ամուսնացավ առանց սիրո, պարզապես ընտանիք կազմելու և երեխաներ ունենալու համար։ Ստեփանյանների կյանքում դժվարությունները հաջորդեցին մեկը մյուսին։ Նախ ֆինանսական սուղ պայմաններ, ապա պարզվեց, որ նրանց առաջնեկը, Կարենը, մանկական ուղեղային կատված ունի։ Ամեն ինչ արել է Տարեն Էվան, ոչ վերական դուղական կետրով, իր խոժումները դրամալակի, ստացել է։ 42-ամյա կինն այսօր իր երկու որդիներին միայնակ է խնամում։ Ամուսինն արտագնա աշխատանքի է մեկնել, սակայն իրենց ոչինչով չի օգնում։ Կարինեն իրավիճակից դուրս գալու ելքերը փորձում է փնտրել երկրից իր մեկ թոք շոուի տաղավարում։ Վատ հեքիաթ կիսաբաց լուսամուտներից ներս մենք վերադառնում ենք, և ժամանակն է այստեղ հրավիրել նաև Տիկին Կարինեի հորեղբոր կնոջը, Սոնյա Ստեփանյանին։ Դիմավորենք դրան։ Բարի երեկո Տիկին Սոնյա, համեցեք, դուք հնարավորությունն եք երեխայի Սարգիսի խնամքով զբաղվելու հիվանդանոցում։ Սարգիսն էլ, Կարենն էլ բարդ բնավորություն են, դրանք բացի մորից ուրիշ մարդ չեն ընդունում։ Ասենք սրսկումները, եթե կա միջմկանայինը, ես Կարենին զանգում եմ, ես գալիս եմ, հասնում եմ, սրսկում եմ, նստում եմ երեխայի հետ, բայց նա ուրիշ մարդ չի ընդունում, մենակ իրա մերը պետք է լինի։ Հետո Կարենին այնքան ուշադ իր մայրը, նա ամեն մի շարժումը, ամեն մի խոսքը երեխայի կարիքը, նա արդեն վրա զգում է։ Կարենը շատ բարդ է,
Կարենի մոտը, ասենք, այնից շարժումներ կա, որ մենք չնայած մոտիկ ենք, հարազատ ենք, շատ բան չենք հասկանում, բայց Կարենեն ճոկում է, որ այդ պահ ինքը ցնցում ունի, վրաս ասում է Սոնիկ, մի հատ բալիշը գցի գլխի տակը, միջև ես գամ հասնեմ։ Այստեղ խնդիրը նրա մեջ է, Տիկին Կարենե ջան, դուք մոռացել եք, որ անկախ դրանից երեխան վատ առողջ է, թե առողջ է, խոսքը հոգեբանական առողջության մասին է, երեխան պետք է ընդունի նաև աշխարհը, պետք է հասկանա, որ աշխարհում կան մարդիկ, բացի մայրիկից, որ կարող են լինել իրենց կողքին և իրենց հոգ տանել, այսինքն երեխան մերժում է աշխարհը, մենակ մամանա ու վերջ, և ամենակարևորը, կարծում եմ, որ քանի որ դուք հաշմանդամ երեխա ունեք, դուք ունեք ձեր անգիտակցական դաշտում մեղքի զգացում, և ձեզ թվում է, որ ամեն վարկյան Կարենի կողքին լինելով, դուք այդ մեղքը քավում եք, հավատացեք, դուք մեղավոր չեք, ստացվել այն ինչ ստացվելա, սիտուացիան թողեք այնպիսին, որ երեխան իրեն մեծ ընտանիքում զգա, ոչ թե միայն մայրիկի կողքին, լսեք իմ խորհուրդը, դա ձեզ միայն լավ տեղա բերելու։ Այո, բաց թողեք վերջապես երեխային և երեխաներին, և այն ու ամենայնիվ նաև ես երբ հարցը տվեցի մեր փորձագետները, բոլորն ասացին, որ դուք չեք կարող աշխատել, որովհետև երեխան հիվանդ է, խնամք է պետք և այլն, իսկ գուցե այլ տեսանկյունից հարցին նայենք, գուցե դա հենց այն բանալին է, որով ձեր ամուսինը պիտի հոգսը վերցնի իր վրա, եթե ինքը չի կարողանում ապահովել ընտանիքին ֆինանսապես, ուրեմն ներեցեք, թող բարի լինի գալ նստել երեխայի կողքին, բայց դա դուք պետք է ուզեք, դուք չեք ուզում, Կարինե ջան, փորձեք ուզել, ինքը գա նստի երեխայի կողքին, և դուք ձեր մանկավարժական գործունեությունը շարունակեք, թիվ առաջին, դուք դուրս կգաք տանից, և փոքրինչ ձեր հոգսերից դուրս կգաք, դուք ձեզ մարդ կզգաք, և կվերադառնաք նոր ուժերով տուն, և ձեր ամուսինն էլ ձեր կողքին թեև ու թիկունք կլինի, բայց դուք այսօր ամեն ինչ վերցրել եք ձեր վրա, բոլորին մերժում եք, և չեք թույլ տալիս, որ մարդիկ ձեզ օգնեն։ Տիկին Սոնյա, իրականում ներսես այն հոգատար հայրն է և ամուսինը, որը դուք կողքից, ինչ կասեք։ Ասեմ, որ երեխաները հորը շատ են սիրում, ինքն էլ, ասենք դեպի։ Ես չեմ ասում, երեխաները հորը սիրում են։ Ինքն էլ հոգատարը, ասենք եթե Կարինեն պահի տակ, պետք է դուրս գա ինչ-որ մի գործով, ինքը այդ հինց հիվանդ երեխայի մոտը միշտ նստած է, դուք ասում եք, որ բացի մայրիկից երեխան ոչ մեկին չի ընդունում, բայց հայրիկին ընդունում է։ Հայրիկին ընդունում է։ Ես ուզում եմ հայրիկի ներսեսի հորաքրոջ աղջկան էլ էստեղ կանչել, Ջուլիետա Գալոյանին, ինչ նա կպատմում ես։ Բարի երեկո, դուք էլ չեք կարող խնամել երեխային ինչ-որ շրջան հիվանդանոցում, ձեր մոտ էլ չի մնա։ Գիտեք ինչ, ես խնամում եմ մայրիկիս ծանր անկողնային պարկած է, ես Երևանից գնացել եմ, մայրիկին եմ խնամում, հիմա իր մոտ մարդ եմ թողել, որ ես եկել եմ ես հաղորդման մասնակցել։ Դուք ինչ եք կարծում, այս ընտանիքի խնդիրը ինչպես կարել է փորձել լուծել։ Ինչպես, սոցիալական վիճակը ապահովի, երևի այդ ընտանիքը կվերականգնում, ինչպես։ Եթե դուք ձեր վերաբերմունքը չփոխեք ձեր այսօր առողջ համարվող երեխայի նկատմամբ, նա անպայման կունենա, ես չեմ վախեցնում, ես ուղղակի փորձրեմ, նա պրոբլեմներ կունենա, իր ոտը կոտրեց, գիտեք ինչ էր կոտրված ոտ, ասում եմ, մամա, մի քիչ ինձ ուշադիր եղի, դուք հասկանում եք ինչի մասին ասում։ Կոտրված ոտքը ինչ ադրան, այդքան պրոբլեմ չի, ինչքան այդ երեխայի հիմա հոգեվիճակը, այսինքն որ ասում են պրոբլեմ կունենա, պարտի չէ, այդ պրոբլեմը լինի ֆիզիկական, իհարկե, այդ պրոբլեմը կարա շատ ավելի լուրջ պրոբլեմ լինի, և հետագայում դուք ձեր գլխին հաստատ տաք։ Հիմա մեր եթերում փոքրիկ դաթար, որից հետո մենք միասին շարունակենք պարզել, Կարինեն թեկուզ և վատ հեքիաթում չի դնում վայր զենքերը, և արդյոք կարողանում է երեխաների հավասարապես բացել ձերմությունը, սա Կիսաբաց ցուցանմուծներն է, հեռումի գնացեք։ Ընդամենը 2 րոպեում դուք կարող եք դառնալ բարերար, այցելեք Կիսաբաց ցուցանմուծներ բարեգործական հիմնադրամի և Family Rescue Fund-ի պաշտոնական կայքը ինտերնետում, երակի wfrf.am, ծանոթացեք պատմություններին, նորություններին, մենք ունենք բազում-բազիններ, ընտրեք ձեզ դուր եկած պատմությունը ընտանիքին և կատարեք նվիրատվություն, առցանց ընդամենը 2 րոպեում, շնորհակալություն, որ մեզ հետ եք միասին, մենք կարող ենք ավելին, և վերադառնալով բոլորիդ ուշադրությունը ուզում եմ հրավիրել դեպի էկրանը։ Ես աղբոջս հետ ամիկինայով եմ խաղում լեկոներով, մեկ էլ գնդակով, ես գրում եմ դպրոց, սովորում եմ 1-րդ դասարանում, ես կարոտում եմ ընկերներիս, մենակ մաթեմ եմ սիրում,
երազում եմ, որ դառնամ ռեցա, կուզեին ունենա եծանիվ, լավանան արգ կշեմ։ Սարգիս, այս ընթացքում արդեն հայտնվեց մեր տաղավարում, ողջ ու ինժպտեր ես, ինչպես ես? Լավ եմ։ Լավ ես? Յո։ Բայց ինչի էիր լացում, որ ընդամենը մատդ միած ծակեցին Արյան համար։ Ցավումա։ Ցավումա։ Այո։ Տեսանյութում տեսա, որ դու հեծանիվ ես ուզում։ Եթե դու համաձայնում ես տեղ գնալ հիվանդանոց ու քեզ խելոք պահել, որ ոտքդ ուղվի, բուժեն, ես կիսաբաց լուսամուտների անունից նվիրում եմ քեզ հեծանիվ։ Առանց շնորհակալության, բայց այդ եթե չասեցիր, համաձայնես թե չէ։ Պիտի քեզ խելոք համաձայնես, խելոք ես պահում, մայրիկը կարողանում է զբաղվել մի քիչ Կարենով, մեկ-մեկ էլ քեզանով, մինչև ոտքդ ուղվում է ու գալիս ես տուն, խոսք եմ տալիս, հեծանիվը անձամբ եմ բերելու։ Պայմանավորվեցինք։ Պայմանավորվեցինք։ Սա կիսաբաց լուսամուտներն էր, առողջ ու երջանիկ եղեք և մյուսներին էլ առողջ ու երջանիկ տեսնելու համար կարող եք կատարել ձեր նվիրատությունները։ FRF.am մենք սպասում ենք ձեր արձագանքներին, նաև զանգերի միջոցով 060 53 17, կհանդիպենք, սկսեցինք։ Ուզում եք առաջինը դիտել մեր բոլոր թողարկումները, կիսաբաց լուսամուտները YouTube-ում միացեք մեր ալիքին սեղմելով այ այստեղ։